ավելի լավ դրամատուրգություն չէր կարող ապահովել մեր համար մեր ռեժիսորը, որովհետև չգիտեմ, քանի անգամ եմ ասել, քանի անգամ եմ ասել, Ջեքսոնը դա ուղղակի լեգենդ, հրաշք, լեգենդ, երաժշտություն, հրաշք, մի անձնավորություն։ Շարունակում ենք մեր եթերը լավ դրամատուրգությամբ եւ հիմա որակյալ մարզումների հերթն է։ Որակյալ երաժշտությունից անցում ենք կատարում որակյալ մարզումներին, որովհետեւ առողջ ապրելակերպը շատ կարեւոր է, մշտապես նշում ենք, իսկ առավոտյան մարզվելը էլ ավելի կարեւոր է բոլորիս առողջության համար եւ բացի այդ արթնացնում է, ասա։ Միանշանակ ու միանգամից ասեմ, որ մեր տաղավարում Հովհաննես Նեբաբաջանյան, Գոֆիթ մարզասրահի լավագույն մարզիչներից մեկը, անելու ենք Որովայինի հետ կապված վարժություններ, այն շատ հայտնի պրես կոչվածը, ու միանգամից հարցով սկսենք։ Բարի լույս Հովհաննես ջան։ Բարի լույս Հովհաննես ջան։ Ճիշտ են ասում, որ պրես անելով չենք կարող մաշացնել այն սալերը, բան, հա՞։ Միանշանակ, ամենակարևորը պրեսի ժամանակ, ուզում եմ որ բոլորը հիշեն, որ ամենակարևորը դա ճիշտ սննդակարգն է ու ճիշտ ժամին քնելը, եթե ցանկանում եք էսթետիկ ու արտահայտիչ տեսք ունենալ, բայց ցանկացած պարագայում առանց դրա էլ կարելի ամրացնել որովայնի մկանները, ու մի շարք գործառույթներ կան, որոնք բերում են ավելի դրական կեցվածքի, ավելի ողնաշարի, ավելի կայուն կեցվածքի, բերում են որովայնի օրգանների ճիշտ դիրքին, այսինքն չեն թողում, որ գարուրգանները առաջ գան, իսկ եթե էսթետիկ տեսք եք ուզում ունենալ, ուրեմն պարտադիր պետք է պահեք ճիշտ կանոնավոր սննդակարգ ու ճիշտ ժամին քնել, այսինքն իդեալական տարբերակում 11-ին քնեք, 4-ին զարթնեք, ինչը մեր պայմաններում մի քիչ դժվար է, բայց ամենաբարձր օգգեյով արդյունքը ստանում եք այդ տարբերակում։ Կա գոնե մեկ քաղաքացի Հայաստանում, ով առավոտյան 4-ին արթնանում է։ 4-ին չէ, բայց հիմնականում հնարավոր է 11-12-ին քնել, 5-ին 6-ին զարթնել, դա գոնե հնարավոր է։ Գոնե, էլի, գոնե, օքեյ։ Ուրեմն նայեք Ժորժ ջան, այսօր իրար հետ անելու ենք որովայնի մկանների ամրացման վարժություններ, անելու ենք ընդհանուր ծրագիր, ճիշտ է որովայնի մկանը մեկ մկան է դիմացից, բայց մենք բաժանում ենք ենթախմբերին, ստորին հատված, վերին հատված, որ ավելի հեշտ մարզենք, այսօր կանենք ամբողջական ծրագիր, կսկսենք վերևից, կանցնենք ներքև ու ընդհանուր կձգենք որովայնի մկանները։ Այսպես, ուրեմն ինչ ենք անում։ Նախ ցույց կտամ վարժություններ, մոտ 5 վարժություն, կարևորը հիշեք, որ անում եք 4-5 անգամ ու որովայնի մկանները ցանկալի անել մեծ քանակի, բայց որ այդքան չհաշվեք, ես իմ կողմից խորհուրդ կտամ, որ վարկյանաչափ դնեք ու վարկյանաչափով մոտ 1 րոպե ընթացքում անեք, հանգստանաք։ Ամենակարևորը ճիշտ դիրքն է, որը ես ձեզ հիմա ցույց կտամ, համ սխալ դիրքը, համ ճիշտ դիրքը, ու կփորձեմ մի քանի վարժություն ցույց տալ իմ կողմից ամենասիրված վարժությունների քանակը։ Հիմա գնանք, մի քիչ մոտեցնեմ գորգը ու սկսենք, լավ։ Ուրեմն, ամենաառաջինը, պարկում ենք մեջքի վրա, երբ որ մենք մեջքի վրա ենք պարկում, ամենակարևոր բաներից մեկը կոնքային հատվածը գետնից վերև չլինի, որպեսզի ցավեր չսկսեն։ Եթե ցավեր եք ունենում, ուրեմն սխալ եք անում։ Պետք է պարտադիր կոնքային հատվածը լինի գետնին կպած, իսկ դրա համար պետքա որովայնի մկանները փորձել մի քիչ ավելի ներս իջացնել, սեղմել դեպի ներս, ու կարևորը, շատ կարևորը շնչառությունը, Ժողովուրդ ջան։ Հիմա սկսում ենք առաջին վարժությունից, որը մկրատ ենք անվանում, հա, այսպես։ Ուրեմն ձեռքերը բնում ենք նստամկանի մոտ, ոտքեր ուղում ենք, թաթեր ուղում ենք ու անում ենք այս վարժությունը։ Անում ենք վարկյանաչափով, մոտ 1 րոպեի չափով կրկնում ենք 4 անգամ։ Փորձում ենք մկանը սեղմել դեպի ներս, որպեսզի ավելի արտահայտիչ լինի, ու փորձում ենք մտավոր ուղղել վարժությունը դեպի պրեսը։ Այսպես անում ենք մոտ 1 րոպե, կրկնում ենք 4 անգամ։ Սա ստորին հատվածի համար է, ներքևի հատվածի համար։ Դրանից հետո միանգամից, ուրեմն անում ենք հեծանիվ կոչվող վարժությունը, որը ընդհանուր մկաններն է ձգում, 1 2 3 4 5 6, այսպես կրկնում ենք մոտ 1 րոպե, չենք մոռանում շնչառության մասին, ու կարևորը հիշում ենք, որ կրկնելու ենք այս վարժությունները 4 անգամ։ Ուրեմն անում ենք սա, երկրորդ ամենակարևորը, դա այսպես կոչված կորի վարժություններ են կողքի հատվածի համար։ Ոտքերը ձգում ենք, տանում ենք դեպի առաջ, տազի վրա ենք նստում, միայն տազնա լինում գետնին կպած, ու փորձում ենք մեզ դեպի կողք տանել։ Ձիգ, այ այսպես, 1,
2 3 ու չենք մոռանում շնչառության մասին։ Երկրորդ ամենա կարևոր ու ամենա լավ վարժություններից մեկը դա այսպես կոչված պլանկան է։ Հեշտ տարբերակում կարող եք անել այսպես՝ վարկյանաչափով սպասել մոտ 1 րոպե։ Իսկ ավելի փորձառուների համար կարող եք արդեն այս շարժումը անել։ 1 2 3 4 Այսպես։ Դրանից հետո կանցնենք վերևի հատվածի համար, նորից գետնին պարկած։ Մեջքը ամբողջությամբ գետնին կպած, որովայնի մկանները սեղմում ենք ներս ու փորձում ենք ձեռքերով հասնել առաստաղին։ 1 2 3 4 1 վարկյան ուղղամին։ Այսպես։ 5 6 7 Կրկնում ենք 4 անգամ մոտ 1 րոպեի չափով։ Սա մոտ 4 վարժություն մենք հիմա կրկնեցինք, 5-րդ վարժությունը նույնպես կարող ենք անել, ուրեմն որովայնի պլանկա ամենավերջինը որպես, էլի տազի վրա, ոտքերը առաջ, ձգած, ձեռքերը առաջ ու փորձում ենք մաքսիմալ երկար մնալ այսպես, որ ձգենք մեր որովայնի մկանները։ Մնում ենք մոտ 1 րոպե։ Ու չենք մոռանալու շնչելու մասին։ Ինչքան հնարավոր է երկար։ Մոտ 1-2 րոպե ու ընթացքում ավելի կամրապնդեք, կձգեք մկանները ու ավելի երկար կարող եք անել այս վարժությունները։ Հիշեք, ժողովուրդ ջան, էսթետիկ տեսք ստանալու համար կարևոր է պահել կանոնավոր սննդակարգ եւ ճիշտ ժամին քնել։ Սա ամբողջներ որովայնի մկանների հետ կապված։ Եթե ունեք հարցեր կարող եք տալ, եթե չէ այսօրվա համար այսքանը ու հիշեք, եթե ունեք նիհարելու ցանկություն, եթե ցանկանում եք ավելացնել ձեր քաշը կամ հիմնականում ունեք ողնաշարի խնդիր, որ ունեն 10-ից մոտ 7-ը մեր երկրում, կարող եք գրել մեր Facebook-յան, GoFit-ի Facebook-յան եւ Instagram-յան էջերին կամ զանգել մեզ եւ մենք մեծ սիրով կպատասխանենք ձեր բոլոր հարցերին։ Այսօր այսքանը։ Շնորհակալություն։ Շնորհակալ ենք շատ։ Հարցեր չէ, բայց ասեմ, որ պլանկան իմ ամենասիրելի վարժությունն է եւ ամենաարդյունավետը։ Շնորհակալ ենք շատ։ Ձեզ մերս։ Շնորհակալություն, ասեմ, որ Հովհանես Բաբաջանյանն էր մեր եթերում, GoFit մարզասրահի լավագույն մարզիչներից մեկը։ Ու ասեմ, որ մի եղեք արտակի պես, մարզվեք, մոտիվացիան մի կորցրեք երբևիցե, որովհետեւ միշտ իմ մոտ այդ բանը լինում է, որ երկու շաբթի օրվանից գնալու եմ մարզասրահ, պարապելու եմ այնքան, որ ջյուրը հոսի իմ երակներից դուրս դեպի ծորա եւ ինչպես ասում են, լինեմ շատ ռեմբոյին համապատասխան կազմվածքով, բայց քանի որ տեսնում եք, որ դեռ իմ մոտ այդ կազմվածքը լավ չի ստացվել, մի եղեք ինպես, եղեք ռեմբոյպես։ Ռեմբոյպես։ Գովազդ կլինի հիմա մեր եթերում, որից հետո կվերադառնանք ու խոհանոցից կշարունակենք մեր եթերը։